Ձեր մարզում ինչ է տեղի ունենում, այսպես ահազանգում են իրավապաշտպանները, որ քրեական ենթամշակույթ կրողները մարդկանց են սպանում, վերջին դեպքը որ տեղի էր ունեցել, դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչու է անվտանգ չէ Գեղարքունիքի մարզում? Ես խնդրում եմ այդպիսի որակավորում չտալ, որ Գեղարքունիքի մարզը անվտանգ չի, Գեղարքունիքի մարզը շատ ապահով մարզա, բոլորին հրավիրում եմ Գեղարքունիք, բայց այդ հարցով խնդրեի, որ իրավապահ համակարգին այդ հարցը ուղղեիք ոչ թե մեզ, բայց ավականո անդամ է կյանքից զրկվել։ Ես հասկանում եմ իր կարգավիճակը, բայց խնդրում եմ այդ մասով մեկնաբանությունները իրավապահ մարմիններին ուղղել հարցը, որպեսզի իրեն մեկնաբանեն, այդտեղ այլ մեկնաբանություններ չունեն։ Եվ սահմանազատման հետ կապված կան արդեն գործընթացներ ձեր մասին? Ոչ, որևէ գործընթաց չկա մեր մասին։ Պարոն Սարգսյան, ես պետք է հիշեցնեմ ձեր մեջբերումներից մեկը, երբ դուք ասել էիք, որ սահմանազատման սահմանագծման գործընթացը, եթե սկսվի, ադրբեջանցիները, որտեղ որ մտել էին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, հետ են գնալու, իսկ եթե չգնան, գործիկակազմ կա, որով հաստատ եւ միանշանակ հետ են գնալու։ Այդ գործիկակազմերը որոնք են, որ հնարավոր է կիրառել, բայց հիմա օրինակ չի կիրառում։ Ես նման բան չեմ ասել, որ կա գործիկակազմ, որը հիմա չի կիրառվում, այլ կան։ Հիմա դա ես եմ հարց տալիս, որն է, որ կարող է կիրառվել, բայց օրինակ հիմա չի կիրառվում։ Հաշվի առնելով, որ process է սկսվել սահմանազատման հետ կապված, ես դա եմ մեկնաբանել ու նշել եմ, որ Գեղարքունիքում այդ process-ները եթե սկսվեն, իրենք 2021-22 թվականների ընթացքում Գեղարքունիքի մարզից տարածքներ ունեն օկուպացրած, այդ տարածքներից դուրս պետք է գան։ Դա է եղել իմ մեկնաբանությունը ու իմ վստահությունս նրանում է, որ սահմանազատումը ինքը նշանակում է, որ ճանաչում են երկու երկրները իրենց սահմանները, եւ այդ դեպքում իրենք հետ են վերադառնալու եւ օկուպացած տարածքները մեզ հետ են վերադարձվելու։ Պարոն Սարգսյան, գուցե դուք Տավուշի դեպքերին չեք հետևել, եւ իմ հարցը կարող է ձեզ հիասթափեցնի, բայց Կիրանցում տեղի ունեցած սահմանազատումից հետո իրենք չգնացին, մեր տարածքներից դուրս չեկավ թշնամին։ Հիմա այդ վստահությունը որտեղից ես, որ եթե Գեղարքունիքում լինի նման գործընթաց, դուրս կգան։ Նախ սկզբից դուք նորից մեկնաբանեցիք, որ տեղյակ չեմ Տավուշի դեպքերից, ես շատ լավ տեղյակ եմ ու հետևում եմ ու նաև գործընկերոջից եմ ինֆորմացիաներ ստանում, այնպես որ ես իմ վստահությունս նրանում է, նորից եմ կրկնում, սահմանազատում նշանակում է, որ երկու պետությունները ճանաչում են իրենց սուվերեն տարածքները, դրա արդյունքում մենք գիտենք ու միջազգային կազմակերպությունները եւս դրա մասին խոսել են, որ ադրբեջանական զինված ուժերը օկուպացրել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից եւ հետ կգնան եւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը կմնա Հայաստանի։ Բայց ինչու Տավուշում չգնացին, պարոն Սարգսյան։ Ճիշտն ասած, ձեր մեկնաբանությունը այդքան էլ ճիշտ չի, այնտեղ իրականացված այդ գործողությունների արդյունքում գծվել է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանը։ Սահմանային հենասյուները երկու պետությունների կողմից ճանաչվել են, այսինքն նշանակում է, որ երկուսն էլ ճանաչել են մյուս երկրի սուվերեն տարածքը։ Եթե ինչ-որ տեղ կա, որ որևէ մեկը հետ չի գնացել, վստահ եմ, որ հետ կգնա։ Գիտեք, խոսքը այն տարածքների մասին է, որ ճշնամին 30 տարուց ավել օկուպացրել է եւ հայ գյուղացին հնարավորություն չունի իր դաշտերը վարել, ցանել, հնձել, այդտեղից հետ չեմ գնացել։ Դուք ինչ նկատի ունեք։ Ես խնդրում եմ սպասել գործընթացի ավարտին, process-ները դեռ շարունակվում են։ Սպասել ավարտին, process-ները դեռ շարունակվում են, ավարտին նոր նման եզրակացություն, ընդհանրապես եզրակացություն կանեք։ Պարոն Սարգսյան, եւ ձեր ու Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները այս պահին ինչպիսին են, որովհետեւ տեղեկություններ են տարածվում, որ մարզպետների դեմ է կարծես թե արշավ սկսվել, եւ այս պահին Նիկոլ Փաշինյանի սիրելի մարզպետը միայն Շիրակի մարզպետն է։ Դուք ինչ հարաբերությունների մեջ եք, եւ հնարավոր է օրինակ ձեզ փոխարինեն։ Ես զարմանում եմ, թե որտեղից ձեզ նմանատիպ ինչ-որ ինֆորմացիա կամ որտեղից այդ տեղեկատվությունը։ Առաջին անգամ եմ դրա մասին լսում ու ընդհանրապես մեկնաբանելու կարիք էլ չեմ տեսնում, հաշվի առնելով, որ այդպիսի բան գոյություն չունի։
ցանկերի դիրապետում եք, մոտավորապես երբ է ձեր փոխում սկսվելու սահմանազատման գործընթացը? Ոչ, չունեմ նման ինֆորմացիա։ Պարոն Սարգսյան, ինչ դուք վստահ եք, որ թշնամին դուրս է գալու Հայաստանի սուվերեն տարածքից, բայց մենք տեսանք, որ այս ամսվա սկզբին պետք է սահմանազատման այդ կանոնակարգը հաստատվել, բայց դա էլ տապալվեց եւ տեղի չունեցավ։ Այսինքն գործընթացը դրական ճանապարհով է ձեզ գնում այս ամսին։ Ես խնդրում եմ այն հարցերը, որը որ իմ մեկնաբանության տիրույթում չէ, ինձ չտալ այդ հարցերը։ Ես չեմ կարող մեկնաբանել, թե ինչի համար դանդաղեց կամ ինչի համար է պրոցեսը այս ընթացքը ստացել։ Բայց նմանդեր չեք կարծում, որ ձեր իշխանությունը ամեն հարցում ձախողել է եւ պետք է հեռանա։ Դուք չարաչար սխալվում եք, որ ձախողել է մեր իշխանությունը։ Մեր իշխանությունը իր առաջ դրած խնդիրները լուծելով առաջ է գնում։ Գոնե ես կարող եմ ներկայացնել, Ռոբերտ Քոչարյանը պաշտից ազատվեց։ Հիմա Արեգ ջան, հիմա այդ հարցը, որ ինձ տալիս եք, ո՞նց եք պատկերացնում։ Ես եթե քաղաքական գնահատական եք ուզում ինձանից լսեք, իմ քաղաքական գնահատականը նաեա, որ իշխանությունը իր առաջ դրած խնդիրները լուծելով առաջ է գնում։ Ինչպես եք ասել, եք իրավական առումով մուրճը իջնելու է ենթադրյալ թալանչիների ոտքին, գլխին, բայց մենք տեսանք, որ նման բան տեղի չունեցավ։ Էլի ճիշտ չեք մեկնաբանում, գոնե վերջի մի քանի կառավարության նիստերում ապօրինի գույքերի հետ վերադարձա եղել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, դուք դրանք նկատել եք, բայց թույլ տվեք մեկնաբանը, կապամ պատասխանեմ ձեր հարցին։ Գոնե այդքանով ճիշտ չեք, ձեր խղճի առաջել մաքուր չեք, արդար չեք։ Այո, վերադարձում են, սպասեք։ Պրոցեսների կեսից ինչ որ մեկնաբանություններ անել սխալ կլինի, ու դուք հիմա սխալվում եք։ Շնորհակալ եմ ձեզանից, տեսնում եք 1000 ամյակներ են պետք այդ գործընթացներ իրականացնել համար, որովհետև օրինակ ձեզ համար դա 6 տարի, Ամերիկայի համար դա նախագահի մի ամբողջ կառավարման շրջան է, եւ դուք 6 տարում չեք տվել, չեք կատարել ձեր խոստումները։ 6 տարում մենք այնինչ մեր առաջ դրել ենք իրականում այդ խոստումների հետ կապված իրականացրել ենք, եւ իրականացումը դրա շարունակական է, այնպես որ այդ process-ները ինչ որ մի կետում չեն կանգնելու, ու այդ process-ները շարունակվելու են, մինչեւ մեր խոստումը ամբողջությամբ չկատարվի։ Սպասեք, ներողություն, նաեւ խնդրում եմ արդարնակ, քանի որ Տավուշի հանուն հայրենիքի շարժման առաջնորդները երկրորդ անգամ էին գտնվում Գեղարքունիքի մարզում եւ տարբեր համայնքներում, շարունակում են պնդել, որ մարզի բնակիչների վրա ճնշումներ կան, ովքեր օրինակ աշխատում են պետական համակարգում, մարզպետի գլխավորությամբ ճնշումներ են, որ չգնան, չմասնակցեն կամ հնարավոր է աշխատանքից իրենց ազատեն։ Ես ինչ բարքեր են իրենց Գեղարքունիքի ախոսեմ, որ իրականությունը չի համապատասխանում այդ ներկայացածի։ Ես գիտեմ ինչի համար են այդպես մեկնաբանում, այն ինչը որ իրենց մոտ չի ստացվում, փորձում են որևէ մեկին մեղավոր գտնել, որպեսզի կարողանան արդարացնել իրենց մոտ չստացված իրենց առարկները։ Այնպես որ խնդրում եմ իրենց ասել, որ կամ փոխանցել ընդհանրապես այն մարդկանց, ովքեր որ նման մեկնաբանություններ են անում, որ չարաչար սխալվում են, Գեղարքունիքում այդպիսի բան չկա, եւ այն ինչ որ իրենց մոտ չի ստացվում, թող մեկ ուրիշի ուղղությամբ չտանեն։ Շնորհակալություն։ Ակտիվանալու են, մտավախություն չունեք, որ ընդհանրապես մտավախություն չունեն։ Բայց ինչ է ասում։